Վիկի ճամբար այն ուսուցողական միջոցառում այս անգամ առցանց տիրույթում արտակարգ իրավիճակների նախարարության եւ Վիկիմեդիա Հայաստան կազմակերպության նախաձեռնությամբ տեսակապի միջոցով հանդիպել են այնականներն ու ճամբարականները։ Արտակարգ իրավիճակների նախարարության մասնակիցները խոսել են հրդեհների մասին, անվտանգ վարքագծի կանոններ ներկայացրել։ Ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի փրկարարական ֆակուլտետի դոցենտ, փրկարար ծառայության գնդապետ Հովանես Խաչատրյանը բացատրել է, թե ինչպես է պետք ճամբարում խարույկ վառել, որպեսզի այն հնարավոր հրդեհի չվերածվի։ Փայտը, որ մենք դասավորենք, պետք է լինի 60-ից 70 սանտիմետր։ Իսկ ձեր կարծիքով 60-ից 70 սանտիմետր բարձրություն ունեցող կրակը, հա, այդ որ պետքա վառվի, իր շարավիղը ինչքան պետքա լինի, ինչքան կլինի, որ ինքը հանգար շուր գա կամ եսի, հա։ Մոտ 2 մետր էլի։ Մոտ 2 մետրի չափ, չէ՞, մի քիչ պակաս։ Այդ 20 սանտիմետր հողը, որը մենք իր տարածքից հանում ենք, չենք շպրտում կամ ինչ-ան, թում ենք անում նրա շրջակայքում։ Ասենք էս ձևս իրան բարձրացնենք որոշապի բարձրությամբ։ Ինչպես են գրանցվում հրդեհների ահազանգերը, քանի մարտական հաշվարկ է մեկնում դեպքի վայր, ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնը մինչև քանի ահազանգ կարող է միաժամանակ ընդունել։ Այս եւ այլ հարցերի պատասխանները երեխաները ստացել են արտակարգ իրավիճակների նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի վարչության պատրաստած տեսանյութի միջոցով։ Իսկ այն 911 էլեկտրոնային պաշտոնաթերթի լրագրող Արամ Զաքարյանը ներկայացրել է հրդեհների կանխարգելման ճապոնական փորձը։ Նա ամիսներ առաջ վերապատրաստվել է Ճապոնիայում։ Շատ մեծ տեղ են տալիս կրթության, այս ճամբարն է կրթության դասական օրինակ, այնինչ շատ է։ Կրթում են մանկապարտեզ, բոլոր նույն կենսաթոշակառուներին տանում են այնտեղ հատուկ ուսումնական կենտրոններ, կա որոնք պայմանականորեն այսպես է, անվտանգ կյանքի ուսումնական կենտրոն։ Ու այդ ես եղել եմ 3 քառակում՝ Տոկիո, Օսակա, Կոբե։ 3-ում էլ այդպիսի կենտրոններ կան ամբողջ Ճապոնիայում, դրանցից կա 100-ից ավելի։ 2014 թվականից Վիկիմեդիա Հայաստանը հեղինակել եւ իրականացնում է Վիկի ճամբարներ 9-ից 35 տարեկան անձանց համար։ Այս տարի հեռավար անցկացված դասընթացն ինտերակտիվ բնույթ է կրել մասնակիցները, հարցերի միջոցով ամրապնդել են ստացած գիտելիքները։ Տեսանյութը նայեցինք, ես կոնկրետ ես այսպես մի տեսակ փշաքաղվել էի, որովհետեւ այդ օգնությունը, որ փրկարարները ցուցաբերում են մարդկանց նկատմամբ, ու երբ որ նույնիսկ վախ է առաջանում, թե որ մենք էլ կարող ենք նույն վիճակում գտնվել, այս տեսանյութը այս դասից հետո մենք անպայման կկարողանանք այնպես անել, որ այսպես ձեր կարիքը չզգացվի։ Շնորհակալ ենք շատ հանդիպման համար, մեզ էլ է շատ հաճելի ձեր հետ համագործակցելը, այնու որ տեսնում ենք արդյունքը, երեխաները սովորում են, ձգտում ունեն, հետաքրքիր հարցեր են տալիս։ Մենք ենք շնորհակալ շատ, որ այս պայմաններում արտակարգ իրավիճակների նախարարությունը իր անձնակազմով կանգնեց մեր կողքին, օգնեց շատ, տվեց շատ գիտելիքներ, որտեվ երեխեք ջան, շատերի համար գաղտնիք չի, բայց անպայման պետք է ասել, որ բժիշկներին հավասար, ոստիկաններին հավասար, այլ մի բան էլ պլյուս դրան հրդեհ, արտակարգ իրավիճակների նախարարությունը նույնպես գտնվում է արտակարգ իրավիճակում։ Այն լրատվության բաժնի պետ Լիլիանա Մարկարյանը հույս է հայտնել, որ 2021 թվականին Վիկի ճամբար այն համագործակցությունը վիրտուալից կրկին իրական հարթակ կտեղափոխվի։ Այն Վիկի